Բարեօր, հարգարժան հյուրեր, տիկնայք եւ պարոնայք, սիրելի ծնողներ։ Այսօր Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի Գործիչների Միության Ծիծեռնակ Պարարվեստի Թատրոն Ստուդիան ձեր ուշադրությանն է ներկայացնում տարեվերջյան իր հաշվետու համերգային ծրագիրը եւ նշում իր ստեղծման 19-ամյակը։ Ծիծեռնակը ստեղծվել է 2000 թվականին Կարինե Փափազյանի եւ Մարինե Ֆահրաձյանի համատեղ ջանքերով։ Պարացանկը բազմաժանր է, հագեցած նոր շնչով եւ նոր ոգով, սակայն պահպանելով նաեւ հայկական պարարվեստի ավանդույթները։ Ծիծեռնակը ելույթներ է ունեցել Վրաստանում, Բուլղարիայում, Հայաստանի տարբեր մարզերում, իհարկե Արցախում եւ տարբեր զորամասերում։ Ստուդիայի ձեռքբերումների եւ կատարած աշխատանքի մասին դեռ կխոսենք համերգային ծրագրի ընթացքում։ Իսկ այժմ ողջունենք դահլիճում ներկա Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի Գործիչների Միության վարչության անդամ Լուիզա Գալստյանին։ Շնորհակալ ենք ձեր ներկայության համար։ Եվ այսպես, Ծիծեռնակ Պարարվեստի Թատրոն Ստուդիա։ Պարուսույցներ Անահիտ Հարությունյան, Լիլիթ Մարկոսյան, Թերեզա Մելիքյան, Ռաֆիկ Հարությունյան։ Գեղարվեստական ղեկավար եւ փոքրիկ ծիծեռնակների պատասխանատու Լուսինե Օհանյան։ Եվ իհարկե ստուդիայի հիմնադիր տնորեն Մարինե Ֆահրադյան։ Բոլորիս մաղթում եմ գեղեցիկ օր եւ դրական լիցքեր։
Իսկ հետո փոքրիկ թզուկը ուսն առավ պարկապզուկն ու անհետացավ գիշերվա մեջ։ Նրան ուղեկցում էին արծաթե թիթեռնիկները և գիշերային ոգիները շշնջում. «Բարի գիշեր, գիշեր»։ Իսկ առավոտյան փչակում նրան քնած կտան արևի ոսկե շողերն ու համբուրեցին նրա ժպիտը։ Let's get it.
երբ է գուչը տախրես, եթե ունես ընկիներ, մենք կողքի դենք միշտի մացիր, ասում է մեզ լավ ընկիներ. Ախորկան հիմա ուրախ եմ, բարկով գիսեք այս պահին, լավ ընկերները ինթետ է, անգամ այս դժվարը պահին.
Ծիծեռնակ Պարարվեստի թատրոն ստուդիա։ Այժմ ցանկանում եմ անդրադառնալ Պարարվեստի բնագավառում Ծիծեռնակի կատարած աշխատանքին։ Ստուդիան ակտիվ մասնակցություն է ունենում Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի գործիչների միության կողմից կազմակերպված բոլոր միջոցառումներին, տոնակատարություններին, բարեգործական համերգներին և մրցույթ փառատոններին։ Մշտապես մասնակցում է նաև Շենգավիթ վարչական շրջանում անցկացվող միջոցառումներին։ Իսկ այս տարի Վրաստանի Պարարվեստի գործիչների միության հրավերով Ծիծեռնակը համերգային ուղևորությամբ մեկնեց Թբիլիսի քաղաք մասնակցելու երկու երկրների Պարարվեստի միությունների համատեղ համերգին, որտեղ Ծիծեռնակի սաներն արժանացան մեդալների և պատվոգրերի։ Եկեք շնորհավորենք։ Այս տարվա գարնանը ստուդիան Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության հովանու ներքո մասնակցել է նաև Արցախի և սահմանամերձ գյուղերում բարեգործական համերգների։ Եվս մեկ անգամ շնորհավորենք։ Բայց սա դեռ ամենը չէ, ցանկը կշարունակվի և մենք կծանոթանանք համերգային ծրագրի ընթացքում։ Այժմ դիմավորեք և վայելեք Պար Մուսալեր։ Thank you.
մնացա՞ք երեխաներ։ Անուշ, դե ուրեմն բոլորս դեպի կրկես։ Արթնացեք Ունեմ երկու պինտ
այստեղ, ոչ ուտ գամ ու հասնեմ կեզ, ես խայնում եմ ես այստեղ, ոչ ուտ գամ ու հասնեմ կեզ. Thank you.
Oh!
Հարգելի հանդիսատես, այսօր Ծիծեռնակ Պարարվեստի թատրոն ստուդիայի հիմնադիր տնորեն Մարինե Ֆահրադյանը անակնկալ ունի Տիկին Գոհար Առաքելյանի համար պատվոգրի տեսքով։ Տիկին Գոհարը ստուդիայի սան Միլենա Մուրադյանի տատիկն է։ Տիկին Մարինե Ֆահրադյանը, սիրով ձեզ է փոխանցում այս պատվոգիրը, կխնդրեմ, որ մոտենա մեր գեղեցկուհին։ Թորնուհու հանդեպ ունեցած ձեր սիրո նվիրվածության իր դաստիարակության գործում մեծ ավանդ ունենալու համար ցանկանում ենք ձեզ առողջություն, երկար տարիների կյանք եւ թող աշխարի բոլոր տատիկները մեր հարգարժան Տիկին Գոհարի նման լինեն, այդքան նվիրված եւ սիրով լի։ Շնորհավորում ենք։ Դիտեցիք Անուրջներ պարը, որը կատարվում էր առաջին անգամ, իսկ ահա այժմ դուք կդիտեք Դե շուտ եկեք պարը, որտեղ մասնակցում է մեր հարգարժան Տիկին Գոհարի թորնուհին, դիմավորեք։
արվեստի ձեռնակ, պարարվեստի թատրոն ստուդիա, շնորհակալություն փոքրիկներին։ Ծիծեռնակն արդեն ունի իր գեղեցիկ հիմնը, որը ստուդիային նվիրել է Էլեն Մինասյանը, ով հիմնի երաժշտության և խոսքերի հեղինակն է։ Քինչ անց կունկնդրեք գեղեցիկ կատարումը, իսկ ես Ծիծեռնակին մաղթում եմ կանաչ ճանապարհ պարարվեստի գեղեցիկ բնագավառում, նորանոր ձեռքբերումներ, նվաճումներ, մեծ բեմեր և գեղեցիկ թռիչքներ։ Ծիծեռնակն արդեն 19 տարեկան է, եւս մեկ անգամ շնորհավորենք։ Եվ այսպես բեմահարթակը տրամադրում ենք Էլեն Մինասյանին և ծիծեռնակցիներին, դիմավորեք։ Nor garum, nor yerazakne, amen dari nor pare, nor ha.
Ձեռնակ Բարարվեստի թատրոն ստուդիա եւս մեկ անգամ ծափահարենք փոքրիկներին եւ մեծերին։ Շնորհավոր։ Այժմ սիրով բեմ եմ հրավիրում ստուդիայի պարոսույցներ. Անահիտ Հարությունյան, Լիլիթ Մարկոսյան, Թերեզ Ամելիքյան, Ռաֆիկ Հարությունյան, բարձր ծափահարությունների ներքո։ Փոքրիկ ծիծեռնակների պատասխանատու Լուսինե Օհանյան եւ իհարկե բոլորիս կողմից շատ սիրելի հարգելի ստուդիայի հիմնադիր տնօրեն Դեկին Մարինե Փահրադյան։ Նաեւ ցանկանում եմ բեմ հրավիրել կազմակերպիչ Քրիստինե Պետրոսյանին։ Սիրով մեզ մոտ եմ հրավիրում Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի գործիչների միության վարչության անդամ Լուիզա Գալստյանին։ Բարի օր բոլորին։ Վանուշ Խանամիրյանի անվան Հայաստանի Պարարվեստի գործիչների միության անդամների եւ նախագահ Գայիկ Մխիթարյանի անունից թույլ տվեք մեր շնորհավորանքները փոխանցել ձեզ։ Հարգելի ծիծեռնակի գեղեցկուհիներ, հրաշամանուկներ եւ սիրելի ծնողներ ձեզ, եւ թույլ տվեք հանձնել պատվոգրեր Լուսինե Օհանյանին եւ մեր շատ հարգելի Մարինե Ֆարադյանին այս գեղեցիկ միջոցառման հետ կապված։ Շնորհավորում եմ բոլորին։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ շնորհավոր ենք Տիկին Մարինե Փահրադյան, խոսք ունեք։ Բարի երեկո, հարգելի հանդիսատես։ Ես շատ սիրելի ծնողներ, ատիկներ, պապիկներ, հայրիկներ, շատ շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք այս շոգ, տոթ ամռան ընթացքում։ Մենք այսօր մեր հաշվետու համերգով փորձեցինք մեր ծիծեռնակի, մեր փոքրիկ ծիծեռնակները ներկայանալ ձեզ իրենց մի փոքր, ինչ ասեմ, ոչ շիտակ, մի փոքր ոչ ժպտերես, բայց շատ սիրով լի, շատ ցանկությամբ լի, մենք ուզում ենք ձեր օրը ավելի լցնել երանդով, ուժով, սիրով, փոխել ձեր օրը մի փոքր այս գեղեցիկ երեխաների ժպիտներով, եկեք ծափահարենք նրանց։ Հավատացեք, նրանք շատ են աշխատել, որ այսօր հավուր պատշաճին ներկայանան ձեր դատին։ Շնորհակալ ենք ձեզ այսօր, որ մեզ հետ եք։ Ես ուզում եմ օգտվելով առիթի շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ սրահի տնօրենությանը, այս գեղեցիկ թատրոնի տնօրենությանը, շնորհակալություն հայտնել իմ հրաշք պարոսույցներին, եկեք ծափահարենք մեր պարոսույցներին։ Խնդրեմ, մոտեցեք ինձ, նրանք մի փոքր համեստ են այսօր, բայց ոչինչ։ Շնորհակալ եմ ձեզ, աղջիկներ ջան, դուք ձեր ուժը, եռանդը չեք խնայում, աշխատում եք, շնորհակալ եմ, սիրում եք, եվ դա փոխադարձ է, իմացեք, նորից ծափահարենք նրանց։ Շնորհակալ եմ։ Իմացեք, որ Կարինեն եւ Լուսինեն միշտ ինձ հետ են, մեզ հետ են, քանի կացի ծեռնակը իրենք մեզ հետ են։ Ցավոք ոչ ֆիզիկապես, բայց ես համոզված եմ, ես զգում եմ նրանց, ես գիտեմ, որ իրենք իմ կողքին են։ Գիտեք, յուրաքանչյուր հագուստ, յուրաքանչյուր դետալ ես ձեռք տալիս, այստեղ հիմա կան հագուստներ, որոնք Կարինեի ձեռքն է կպել, որ այն հագուստները, որը Լուսինեն է հագել, չեմ կարողանում չհիշել նրանց, կներեք։ Նրանք միշտ մեզ հետ են։ Ջան, ո՞ր ես դու։ Մեր սիրելի Քրիստինեն, որը ամեն օր, ամեն ժամ, ամեն օր վազվզում է։ Ծափահարենք Քրիստինեն։ Վազվզում է։ Ջան, քո երանչի խնայ, շնորհակալ եմ, սիրուն ես։ Երեխեք ջան, ես ուզում եմ, որ դուք ամառը լիցքավորվեք, լիցքաթափվեք, բայց չչաղանաք, խնդրում եմ։
Ուզում եմ, որ սեպտեմբեր ամսին մենք նորից վերադառնանք Պարային ստուդիան, նոր երանդով, նոր սիրով, նոր ժպիտներով, առողջ ամենակարևորը, թող ձեր ծնողներին ուժ ու երանդ լինի, որ ձեզ այս էլ գեղեցիկ օրեր շատ պարգևեն։ Շնորհակալություն ձեզ։ Սոնա ջան, խնդրեմ, համեցեք։ Շնորհակալություն Սոնա Նաջարյանին, մեր գեղեցկուհուն այսօրվա մեր օրը ավելի գեղեցիկ դարձնելու համար։ Շնորհակալ ենք Հայաստանի Պարավեստի Գործիչների Միությանը, մեր Լուիզա Ներսիսյանին, ով այսօր հիմա այս դեմից լավ, ոչինչ, նրանք ես համոզված եմ լսում եմ, իմ կոլեկտիվի, Հայաստանի Պարավեստի Գործիչների Միության ողջ անձնակազմին, մի խոսքով, եթե ինչ-որ մեկին Վանիկ ջան ձեզ նկարահանող օպերատորներին շնորհակալություն, մի խոսքով եւ մեր կուլիսներում աշխատող բոլորին կներեք, եթե ինչ-որ մեկին վրիպել եմ, անչափ շնորհակալ եմ։ Մնաք բարով, լավ լինեք, միշտ նոր հանդիպում։ Շնորհակալություն, տեսնենք։